Spicy, huh? You think it's spicy? Aynı makka, beko makka, makka. Ne kadar uzun? Allah Allah. Barak nerede? İlk gol! Bakan Bey! İlk gol! Bakan Bey! Սիրելի օհանավանցիներ, շատ ուրախ եմ ձեզ վերստին հանդիպելու համար։ Իրականում անցած շաբաթ մենք հանդիպեցինք, հենց պատահական եւ պայմանավորվեցինք, որ այսօր այնպես պլանավորված ենք հանդիպելու եւ ես ուզում եմ, որ մենք մեր այսօրվա խոսակցությունը սկսենք պատերազմի ժամանակ ընկած մեր օհանավանցիների հիշատակը մեկ րոպե լռությամբ հարգելով եւ նրանց անունը բարձրաձայնելով։ Միմիջայլոց անցած շաբաթ եկեղեցու մոտ էինք եւ զրույցների ընթացքում շատ ծանր փաստ արձանագրեցի ինձ համար, որ պաստորեն օհանավանում երկու ընտանիք կա, որ երկու զոհ ա ունեցել, մասնավորապես Մելքոնյան Սամվել Եղիշեի ոստիկանության ծառայող եւ Մելքոնյան Տիգրան Եղիշեի էլի ոստիկանության ծառայող, Մելքոնյան Գևորգ Միսակի ոստիկանության ծառայող եւ Մելքոնյան Կարապետ Միսակի էլի ոստիկանության ծառայող ու նաեւ Կարապետյան Վախթանգ Բորիսի Բալայան Արտյոմ Սերգեյի։ Մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Շնորհակալ եմ, ժողովուրդ ջան։ Այս կարգի հանդիպումները շատ կարևոր են եւ ըստ էության հիմա կարող ենք ասել, որ օհանավանը մեր այսօրվա 6-րդ հանգրվանն է եւ ըստ էության կորոնավիրուսի ժամանակներից հետո սա մեր այս կարգի առաջին շփումն է մեր ժողովրդի հետ։ Ու սա շատ կարևոր խոսակցություն է, ես Ելի ուզում եմ արձանագրել, որ այս խոսակցությունը մեզ համար կարևոր է, որովհետև մենք պատասխան ունենք ձեզ տալու։ Եվ ցավոք սրտի մեր այն պատասխանները, որ մենք այսօր կարող ենք ձեզ տալ, նույնիսկ մեզ չեն գոհացնում, ես գիտեմ, որ նույնիսկ ձեզ էլ չեն գոհացնում, բայց այնուամենայնիվ բացի պատասխանից պետք է հնչեն նաև բացատրություններ։ Եվ ես ուզում եմ արձանագրենք, որ մասնավորապես պատերազմի մասով ինչ է տեղի ունեցել, տեղի ա ունեցել հետևյալը։ Ըստ էության մենք ժառանգել ենք մի բանակցային գործընթաց, մի իրավիճակում, երբ որ մենք պետք է ընտրություն կատարեինք պարտության եւ պայքարի միջեւ։ Եվ ես շատ եմ հետահայաց մտածում այդ մասին։ Եվ հետահայաց մտածում եմ, որ նույնիսկ գուցե հնարավոր էր կամ պետք էր համակերպել այդ պարտության հետ առանց պայքարի։ Ընդ որում ինչ նկատի ունեմ, նկատի ունեմ, որ բանակցային գործընթացը, եթե Իրան այսպես շպարից ազատենք, մի իրավիճակում էր, երբ որ մենք պիտի համակերպեինք Արցախը փուլային եղանակով Ադրբեջանի կազմում թողելու մտքի հետ։ Բայց մենք հետահայաց, որ նայում եմ, գուցե, բայց ինչ պատասխան ենք տալու, երբ որ մենք հրաժարվեինք մեր ժողովրդի իրավունքների համար պայքարից։ Ինչ պատասխան ենք տալու, երբ որ մենք առանց պայքարի հանձնվեինք, ընդ որում պարզ է, չէ՞, որ մենք պատերազմ չենք սկսել։ Մենք ընդամենը
հրաժարվել ենք ընդունել այն պահանջներն ու պայմանները, որոնց մասին մերժվածը խոսելա դեռևս 2018 թվականի ապրիլին ազգային ժողովի ամբիոնից որպես վարչապետի թեկնածու հանդես գալով։ Հիմա չեն խոսում այդ մասին։ Իսկ այն ժամանակ ինչ էր ասում, ասում էր բանակցությունները կանգնած են, որովհետև Ադրբեջանի ակնկալիքները բանակցային գործընթացից անիրատեսական են և անընդունելի մեզ համար։ Այսօր ասում են, ինչի՞ չէի գնում ստորագրեիք և այլն և այլն, այսինքն մենք պիտի անընդունելի և անիրատեսական պահանջներ ընդունեինք։ Ընդ որում ասում եմ, դրա հանգրվանը Արցախը փուլային տարբերակով Ադրբեջանին հանձնելն էր։ Եվ այս խոսակցությունը գիտեմ, դեռ կհակադարձենք, այս բանավեճը կշարունակվի, այն ինչ որ ասում եմ կամ ապացուցելի է, կամ փաստերի համադրման արդյունքում կարող ենք ի ցույց դնել վերլուծությունով հասկանալ։ Եվ երկրորդ արձանագրում, որ արելա, այնա, որ այլևս չենք կարող հույս ունենալ, որ Ադրբեջանը իր ուխտադրուժ գործելակերպի համաձայն Ղարաբաղի հարցը պատերազմով լուծելու փորձ չի անի։ Այս երկու արձանագրումն է արվել մերժվածի կողմից 2018 թվականի ապրիլին։ Եվ ըստ էության, այո, այս պատերազմը անխուսափելի է, և այս պատերազմում մենք հանդես ենք եկել այն գործիքներով, այն ինստիտուտներով, որոնք մենք 2018 թվականին ժառանգություն ենք ստացել և որոնք այս երկու տարվա ընթացքում փորձել ենք լավարկել։ Հիմա մեզ ասում են, այ եկավ բանակը գլխատեց։ Ո՞վ է բանակ գլխատել։ Ես ասում եմ, ոչ մի, այսպես ասած, սեփական կադր բանակում չեմ նշանակել, ոչ մի, ոչ թե նշանակել եմ քիչ, ոչ մի, բանակի ամբողջ կադրային բազան մնացելա նույնը, ամբողջը, ինչ նշանակված է եղել Սերժ Սարգսյանի կողմից, այնտեղ տեղերի որոշակի փոփոխություններ եղել են, ոչ մի խնդիր։ Մովսես Հակոբյանը, որ գլխավոր շտաբ պետ ա եղել 18 թվականին, ինքը գլխավոր շտաբի պետի պաշտոնից տեղափոխվելա գլխավոր ռազմական տեսուչի պաշտոնի։ Սա շատ կարևոր արձանագրում է, ուզում են ասեն, որ եկա բանակը գլխատեց, ոչնչացրեց և տարեց պտարավ պարտության։ Դա այն նույն կադրային բազան ա եղել, ինչ որ նշանակել ա Սերժ Սարգսյանը։ Եվ հետագա իրադարձություններում մենք դա տեսանք, ցավոք սրտի, նրանց հաջողվեց, իհարկե, նրանց հաջողվեց բանակին ներքաշել քաղաքական գործընթացի մեջ, ինչի շատ վատ ծառայություն մատուցեցին բանակին։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ ասել, որ մենք պետք է հպարտանանք մեր բանակով, որովհետև այսօր Ադրբեջանի ղեկավարությունն ասում է Ղարաբաղի հարցը լուծված է, բայց մենք բոլորս գիտենք, որ լուծված չի, և Ղարաբաղի հարցի լուծման շուրջ բանակցությունները դեռ պետք է տեղի ունենան։ Եվ դա մեր բանակի, մեր զինվորների, մեր նահատակների շնորհիվ։ Ինչ խոս, մենք շատ բարդ իրադրության մեջ ենք գտնվում, բայց այդ իրադրությունը մենք պետք է հաղթահարենք իրար հետ աշխատելով, հանուն մեր երեխաների ապագայի մեր պայքարը շարունակելով, այլ բան, որ այդ պայքարի տրամաբանության և բովանդակության մեջ շատ բան պիտի փոխվի, մենք շատ բաներ պետք է վերանայենք, մեր շատ մոտեցումներ պետք է վերանայենք։ Եվ ես էլի ուզում եմ, ես բանաձևը այսօրվա բանաձևն է, որ եթե նախկինում մեզ համար առաջինը եղել է, և դա նորմալ ընդունված բանաձևը եղել Հայաստանի Հանրապետության համար, որ նախ մեր ընտանիք ապապետությունը, մենք հիմա պետք է փոխենք նախ պետությունը, հետո մեր ընտանիքը, որտեղ պետությունն է, որ ապահովում է մեր ընտանիքի համար առողջապահություն, մեր ընտանիքի համար երեխեքի համար կրթություն, մեր ընտանիքի համար ենթակառուցվածքներ, սկսած ոռոգման ջրից, շարունակած հակակարգտային համակարգով, հիվանդանի Գևորյակից, այո, առողջապահությունից, թոշակից, մեկից մյուսից, որովհետև մենք եկեք արձանագրենք, որ այն պետությունը, որը մենք ստեղծում ենք, այդ պետության ստեղծման արդյունքներն ենք մենք քաղում։
Մենք այսօր քաղում ենք մեր 30-ամյա պետության մեջ մեր ցանած սերմերի պտուղները։ Երբ որ մենք երկար ժամանակ ունեցել ենք մի իրավիճակ, երբ որ այդ բանաձևը աշխատելա, որ նախ երեխա ենք պահում, ով ինչ արելա, պաշտոնյաները, ով որ դա ինչ փախծրելա, ինքը իրան արդարացելա, որ երեխա ենք պահում, ինքը չի հասկացել, որ այդ գործելակերպով առաջին հերթին իր երեխայի ապակայինն է հարված հասցնում։ Եվ մենք պետք է փոխենք, սա շատ դժվար է, ժողովուրդ, շատ դժվար է, հեշտ չի լինելու։ Բայց ելի ասում եմ, այս բանաձևը մենք պետք է գործածենք, տվեք Աստծուն, Աստծուն, Կայսրինը, Կայսրի։ Աստվածը մեր երեխեքն են, մեր ընտանիքներն են։ Կայսրն էլ մեր պետությունն է, բայց մեկ է, որին տվածը էլի գնում է մեր երեխեքին։ Որովհետև այդ պետության կարողությունից է կախված, այդ երեխեն նախակրթարան գնում է, թե չէ։ Նորմալ նախակրթարան ունի, թե չէ, նորմալ դպրոց ունի, թե չէ, նորմալ առողջապահություն ունի, թե չէ։ Այդ պետության վիճակից է կախված պետությունը մեր երեխաների անվտանգությունը ի վիճակի է պահել, թե չէ։ Մենք չենք կարա առանձին վերծրած ընտանիքում բարեկեցություն ստեղծել, հնարավոր չի, որովհետև չկա ընտանիք, որ ինքը իր համար ճանապարհ կառուցի, ինքը իր համար կարա 50 մետր ճանապարհ կառուցի, բայց չկա տենց ընտանիք, որ ինքը Օհանավանից Երևան ճանապարհ կառուցի, դա պետությունը կարա անի, եւ պետությունը այն որակի ճանապարհ կառուցում, ինչ որակի պետություն մենք իրարեց ստեղծում ենք, ինչ որակի եւ չափի բյուջե մենք իրարեց ստեղծում ենք։ Ես 2018 թվականից անդադ ամենապրիմիտիվ տեղին եմ գալիս, ՀԴՄ, ՀԴՄ, ՀԴՄ։ Այդա երբ որ մենք գնում ենք խանութից հաց ենք առնում, այդ աստծու տված հացն մենք առնում ենք մեր ընտանիքի համար, բայց չպետք է Կայսրինն էլ Կայսրին պետք է տանք, այդ ՀԴՄ-ն պետք է խփենք, որ այդ պետական բյուջե մտնի այդ փողը, որպեսզի դառնա ճանապարհ, դառնա բարեկեցություն, դառնա դպրոց, դառնա առողջապահություն, դառնա անվտանգություն։ Որտեղ արդարությունն ով է ապահովում պետությունը, եթե չկա նորմալ պետություն, եթե չկա նորմալ դատարան, չի ապահովելու այդ բանը։ Մենք պետք է չխնայենք, այո, մենք պետք է ընդունենք, որ մեր երկրում դատավորները պետք է բարձր աշխատավարձ ստանան։ Որովհետև բարձր աշխատավարձի պարագայում է, որ ամենալավ մասնագետները կգան դատավոր կաշխատեն։ Որովհետև եթե այդ աշխատավարձը ցած է, այդ լավ մասնագետը կգնա մի մասնավոր ընկերությունում կաշխատի, դրանից 5 անգամ ավել կստանա։ Դրա արդյունքում ինքը կշահի, բայց մենք կտուժենք, որովհետև նա, որ պիտի գար արդարություն իրականացներ, նրա տեղը թափուր կմնա եւ արդարություն կիրականացնեն նրանք, ովքեր այդ գաղափարի հետ ոչ մասնագիտական, ոչ բարոյական կապ չունեն։ Ես ուզում եմ անդրադառնալ եւս մեկ հարցի, որը կարծում եմ պատասխանի կարիք ունի։ Արդյոք մեր ռազմավարական դաշնակիցը, Ռուսաստանի դաշնությունը, այս պատերազմի ընթացքում իր դաշնակցային պարտավորությունները կատարելա։ Ես պետք է ասեմ առանց թեթևեթանքի, այո, միանշանակ եւ աներկբա։ Այստեղ մի նրբություն կա ուղիղ։ Ուղղակի մենք երկար ժամանակ տենց տարբեր ձևերով Ռուսաստանին վերագրել են դաշնակցային այնպիսի պարտավորություններ, որը ինքը իրականում չունի։ Սա շատ կարևոր նրբություն է, որտեղ մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը որպես պետություն, որպես նախկին խորհրդային միության ողնաշարը եւ առանցքը հանդիսացած պետություն պարտավորություններ ունի, ինչպես Հայաստանի, այնպես էլ այդ խորհրդային միուս երկրների, այդ թվում Ադրբեջանի նկատմամբ։ Մենք պետք է հասկանանք, որ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական գործընկերն է եւ բարեկամն է, բայց Ադրբեջանի թշնամին չի։ Դե մենք պետք է հասկանանք, որ այդ դաշնակցային պարտավորությունները գծված են որոշակի սահմանի վրա։ Եվ ես ուզում եմ ձեզ ներկայացնել Սյունիքի հետ կապված այդ իրավիճակը, որ այդքան շահարկման տեղ է տալիս, կախված է հենց սրա հետ։ Երբ որ ակնհայտ էր, որ մենք կանգնած ենք պատերազմի երկրորդ ալիքի ռիսկի առաջ,
Եվ պետք էր այնպիսի որոշումներ կայացնել, որ Ռուսաստանի դաշնակցային պարտավորությունները ուժի մեջ լինեն այն կետից, որ կետից մեր զինվորը կանգնած է։ Եվ այո, ես այդ որոշումը կայացրել եմ, ես համոզված եմ, որ ճիշտ է եղել այդ որոշումը, որովհետև հակառակը հնարավոր չէր, որովհետև մենք էս կռվում կռվել ենք, կանգնել ենք միջև ամենավերջին վարկյանը, սրա մեջ չափազանցություն չկա, ամենավերջին վարկյանը, որ հնարավոր էր կանգնել։ Եվ մենք դա կանգնեցրել ենք այն պահին, երբ որ այլևս ոչ մի որևէ վարկյան շարունակելը իմաստ չուներ, որովհետև մենք խնդիր ունեինք մեր 30,000 զինվորների առաջ մեր պատկը կատարելու, որպեսզի մենք զոհեր չունենանք, որոնց պայքարը այլևս որևէ իմաստից զրկված պիտի լիներ։ Եվ էդ էլ եմ ուզում ասել, պատերազմի առաջին օրերից ավարտից զոհերի թիվը դարձրել են շահարկման առարկա, ամեն օր թվեր են հրա, մի օր ասում են 10,000 զոհ ենք ունեցել, մի օր ասում են 5,000 զոհ ենք ունեցել, մի օր ասում են 7,000 զոհ ենք ունեցել, այդ բոլոր թվերը իրականությանը չեն համապատասխանում։ Այսօրվա դրույց մենք ունեցել ահավոր մեծ թիվ ենք ունեցել զոհերի, պետք չի դա կրկնապատկել, եռապատկել, այս ժողովրդի ցավը, այդ ժողովրդի մեր բոլորից բաց վերքի մեջ աղ պետք չի լցնել։ Բայց ես ուզում եմ ասել թվերը, որ երեկվա դրությամբ մենք պաշտոնապես հաստատված ունեցել ենք 3,250 զոհ և ևս 189 ընտանիքներ սպասում են ԴՆԹ-ի պատասխանի։ Եվ մենք ունենք անհետ կորածների ցուցակ, որը ճշգրտվում է, և ուզում եմ ասել, որ անհետ կորածների ցուցակներից բարեբախտաբար ունենք բազմաթիվ դեպքեր, երբ որ մարդիկ կենդանի հայտնվում են, ընդհոփ ասենք մարդը զորացրվել, գնացել է տուն, բայց ինչ որ մի թուրիմացության պատճառով հայտնվել է անհետ կորածների ցուցակների մեջ։ Եվ մենք իհարկե, ի՞նչն է պատճառը, որ մենք զոհերի թվի ներկայացման հետ կապված որոշակի սահմանափակումներ ենք կիրառում, որովհետև նախկինում եղել է դեպք, երբ որ մարդուն հայտարարել են որպես զոհված, բայց հետո պարզվել է ինքը կենդանի է։ Հիմա քաղաքականությունը այսպիսին է, մինչև մարդու մարմինը չի հայտնաբերվում, մահվան վկայականով մահը չի արձանագրվում, իրան զոհված չենք հայտարարում, և դա ճիշտ մոտեցում է, մենք որևէ բան թաքցնելու չունենք մեր ժողովրդից։ Հաջորդ ամենակարևորը, և կան մարդիկ, ովքեր ուզում են պատերազմը օգտագործել իրենց խմբային շահերի համար, ես ասում եմ հստակ, ժողովուրդ ջան, ես ինձ եմ համարում այս պարտության թիվ մեկ պատասխանատուն, և ես այդ պատասխանատվությունը ինձ վրա վերցնում եմ, որպեսզի դուք ձեզ պարտված չզգաք։ Ինձ համար կարևոր է, որ դուք ձեզ պարտված չզգաք, այդ պարտությունը ինձ, այդ պարտության պատասխանատվությունը ինձ, բայց ամենակարևորն է, որ ժողովուրդը իրան պարտված չզգա, որովհետև դուք չեք պարտվել, դուք իրոք չեք պարտվել, որովհետև 30 տարի դուք հայրենիքին տվել եք ամեն ինչ, դուք հայրենիքի համար զոհել եք բարեկեցություն, դուք հայրենիքի համար զոհել եք նույնիսկ արդարություն, դուք շատ բաներ հանդուրժել եք, այն որ խոսում ենք, չէ՞ դրա մասին, էլի մտածելով, որ հանուն հայրենիքի, որովհետև երբ որ ալանթալանի մասին խոսքը եղի, աչքով են տվել, ասել են, բա բանակ ենք պահում, Ղարաբաղ ենք պահում, բա գիտեք ոնց ենք պահում, բա տենց էլ պտի լինի։ Հետո երբ որ պարզվել է, 2016-ին է պարզվել, որ չէ, 80-ականների զենքերով է կռվում մեր բանակը, 2020-ին մեզ մեղադրում են, ասում են, բա ինչի՞ ես չունեք, ես չունեք, են չունեք, են չունեք, բայց եկ նայենք 2018 թվին ինչեր չենք ունեցել, որ 2 տարվա արդյունքում ձեռք ենք բերել, մեզ ասում են ինչ ենք ինքնաթիռ առել, այո մենք ինքնաթիռ առել ենք, այդ մայիսին է ինքնաթիռ եկել, մայիսին, և այո հրթիռները չենք հասցրել մինչև պատերազմը ձեռք բերել, բա ինքնաթիռները դուք ձեռք բերիք, որ մենք էլ հասցնեինք հրթիռները ձեռք բերեինք։ Բա որ 2016 թվականին ասում եք, Հայաստանի Հանրապետությունը չունի կործանիչ ավիացիա,
Բայց ինչի՞ չունի 26 տարվա պետությունը կործանիչ ավիացիա։ Մեր մեկը կարա ինչ բաց ասա։ Այդ ո՞նց է կործանիչ դղյակներ ունեք Փարիզներում, Բադեն-Բադեններում, Հռոմներում։ Կործանիչ դղյակներ, հյուրանոցներ, կործանիչ հաշիվներ շվեյցարական բանկերում, բայց կործանիչ ավիացիա չունեք։ Մեզ ասում են ինչի՞ անոթ հաճու թրջող սարք ձեռք չեք բերել 2018 թվականից 20 թվականը։ Բա դուք ինչի՞ ձեռք չեք բերել 2010 թվականից 2016 թվականը։ Բա մենք նախ ձեռք ենք բերել ամեն այն ինչ որ ընդհանրապես չկա սկսած բանից, արկերից, սնարիադներից։ Մենք 2018 թվին Հայաստանի բանակում ինչի՞ պետք է 1000 ներողություն մայկատրուսիկի խնդիր ունենար մեր զինվորը, սապոգի ու շորի խնդիր ունենար մեր զինվորը, ուտելիքի խնդիր ունենար մեր զինվորը։ Դու գիտեք ինչի։ Դու գիտես, ու այսօր ես մարդիկ եկել են, հոխորտում են։ Այսօր ես մարդկանց ասում ենք շատ լավ, մարդկան չենք ասում, ասում ենք մեղքը մերնա մեզ, պիտի դատի ժողովուրդը։ Իրանք ասում են, չէ, թողեք մենք լինենք իշխանություն, մենք կանենք ընտրություն։ Որ ժողովրդին կալունաներով կներեք, բան անեն, քշեն դեպի ընտրական տեղամաս, թույլ չենք տալու դա, իշխանությունը ժողովրդին նա, ժողովուրդը կորոշի, թե ով լինի իշխանություն, ով չլինի իշխանություն։ Մի հատ էլ ինձ բան են անում, խորհուրդ են տալիս, ասում են, բան, երաշխիքներ ապահովենք, ուրիշ երկրում ապաստան գնաստացի, ուրիշ երկրում դուք գնացեք ապաստան ստացեք, եթե դուք եք, որ ձեր ամբողջ կյանքը մտածել եք, թե վերջում որ երկիր եք փախնելու, դրա համար եք Եվրոպայի մայրաքաղաքների կեսում բնակարաններ ու հյուրանոցներ ձեռք բերել, շվեյցարական բանկերում միլիոններ կուտակել, որ ձեր փախուստը ապահովի։ Ես կներեք, ոչ փախչելու ցանկություն ունեմ, ոչ կարիք ունեմ, ոչ էլ կներեք նույնիսկ փող ունեմ, ոչ էլ նույնիսկ հասցե ունեմ, իմ փախնելու տեղը Ուջանն ու Օհանավանն է, իմ փախնելու տեղը Երևանն է, իմ փախնելու տեղը Հայաստանի Հանրապետությունն է։ Ես հետախուզման մեջ եմ եղել, չեմ փախել Հայաստանի Հանրապետությունից։ Ես ժողովրդի առաջ պատասխան ունեմ տալու, եւ այդ ժողովրդի առաջ պատասխանը կտամ, եւ էլի ու էլի ասում եմ, թող մեր ժողովուրդը որոշի, որ ինձ պետքա գնդակահարել։ Ես այդ գնդակահարության պատիտակ խոնար կանգնելու եմ, հանուն նրա, որ պարտությունը իմը լինի, հաղթանակը ձերը։ Մեր այստեղ լինելու նպատակը միայն ու միայն մեկն է, ցանկացած պարտություն մերնա, ցանկացած պարտության համար մենք ենք մեղավոր, հաղթանակը ձերը պետքա լինի, հաղթանակը ձերը պետքա լինի, եւ ժողովրդի դեմը խաղ չկա, ժողովուրդը պետքա պատասխան պահանջի ինձնից էլ, իմ նախորդներից էլ, եւ մենք բոլորս ամեն մեկս մեր արժանի պատիժը պետքա ստանանք, ես պիտի անի ժողովուրդ, եւ ժողովուրդ սրանից մի միլիմետր չշեղվի։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, եւ շնորհակալ եմ ձեզ այսօրվա համար, որովհետեւ այսօրվա այցը խիստ։ Հավիշը վերջացրա, այդ հավիշը թարկու, հավիշ չկա։ Ի՞նչ հավիշ։ Ճիշտ եք, հիմա էլ եկել այնտեղը, որ ուզում ենք, բայց որոշակի բարդություններ ունենք, եւ պետքա իրար հետ, եթե դուք որոշեք, որ մենք պետքա շարունակենք այս գործով զբաղվել, այսօր հավիշը վերջ տալու համար ամենամեծ խնդիրը դատական համակարգն է։ Հիմա հեշտ չի լինելու առանց ժողովուրդ, տեսեք, Հայաստանում ուրեմն ավանդաբար իշխանությունը հենված է եղել մի քանի բանի վրա, փողի վրա, հանցագործ խմբերի վրա, ապօրինությունների վրա։ Մեր իշխանությունը ուրեմն ոչ փող ունի, նկատի ունեմ այսպես անձնական խմբային, ոչ բանդաներ ունի, ոչ էլ մենք կարողանում ենք հաշտ լինել որևէ ապօրինության հետ։ Մենք, այո, ճիշտ է, եւ խնդիրը գիտեք ինչ են, ոմանք ոգևորվել, ոմանք ոգևորվել են, որտեղ մտածում են, որ ժողովուրդը այլևս ժողովրդի աջակցությունը մենք չունենք, որ ճիշտն ասենք, մենք էլ տենց, մենք մեզ էլ դա պետք, որ դեկտեմբերից դրա համար մենք ասում ենք արտահերտ ընտրություններ, որ ժողովուրդը որոշի մեր հետագա ճակատագիրը, եւ եթե ժողովուրդը որոշի
որ մենք շարունակում ենք Հայաստանի իր պատկանող իշխանության ղեկին լինել, մենք այլևս բավարար հետևություններ ու փորձ ենք ձեռք բերել այդ ամեն ինչը չկրկնելու համար, բայց այստեղ էլ եմ ուզում ասեմ, այո, մենք քաղաքական սխալ ենք գործել, բայց բարոյական սխալ չենք գործել, որովհետև հեղափոխության ժամանակ ձեզ ասել ենք, խոստացել ենք, որ վենդետաներ չեն լինելու, ջարդ չի լինելու պետական կառավարման համակարգում։ Բայց եթե ուզում եք մենք շարունակենք, արտահերթ խորհրդանական ընտրություններ են նշանակված, այդ ընտրություններում պետք է ձեր մանդատը, մեր մանդատը թարմա, եթե ուզում եք։ Շնորհակալ եմ շատ։ Եվ ամեն դեպքում ես էլի ուզում եմ ներողություն խնդրել բոլորիցդ ձեզ պատճառված բոլոր հիասթափությունների համար։ Ես արդարացում էլ չեմ ուզում գտնել մեզ համար, որովհետև ըստ էության ես հասկանում եմ, որ ասեմ չասեմ, դուք ամեն ինչ ըստ էության գիտեք, որովհետև ես ինչ ասում եմ ձեզ չի զարմացնում, որովհետև դուք ամեն ինչ գիտեք, եթե ինչ-որ բան չգիտեք, զգում եք, և սա է մեր ուժը, և սա է ձեր ուժը, բայց ամենակարևոր արձանագրումը հետևյալն է, թող պարտությունը մերը լինի, հաղթանակը ձեր, ամենակարևորը երբեք ու երբեք ձեզ պարտված չզգաք, և ամենակարևորը առաջիկա ընտրություններում, որ քաղաքական ուժն ու կուսակցությունն էլ ընտրվեն, հաղթողը պետք է լինի մեկը, հաղթողը պետք է լինի ժողովուրդը, հաղթողը պետք է լինի քաղաքացի, և մեր մեծագույն խնդիրն է անձեռնը մխելի պահել քաղաքացուն պաշտպանող, պատկանող իշխանությունը, և այդ իշխանությունը իրոք անձեռնը մխելի է, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ ու խոնարհվում եմ բոլորիդ առաջ, և դուխով ժողովուրդ ջան, այո դուխով, որովհետև դուխով կներում ոչ մի պատճառ։ Հայ դերսապ։ Բարո՜վ։ Հեսա մի հատ էսենց քան քնած էսենց։ Հա, հա, էլի։ Գնացինք ժամը։